հայտնի արդեն դարձած բառը այս տարի հոբելենական է, որովհետև 5-րդ փառատոնն է լինելու՝ Սարյան Fest, Չուխաջան Fest, Պապաջանյան Fest, Ռոմանոս Մելիքյան Fest եւ այս տարի Տետրյան Fest։ Ես միշտ կողմնակից եմ, որ ստեղծագործությունները կատարվեն եւ դրանից հետո այդ ստեղծագործություններից ինչ որ արձագանք մնա մարդու լսողի մեջ։ Այդ երկրային ստեղծագործությունները ունեն այդպիսի հատկություն։ Փառատոնի շրջանակներում հնչում են այսօր ստեղծագործող կոմպոզիտորների ստեղծագործություններ, հնչում են շատ պրեմիերաներ, եւ այսքանով այս փառատոնը ոչ միայն ապահովում է հայ երաժշտասերի համար երաժշտական հրավառություն, այլ նաև իր լուրջ նպաստն է ունենում ընդհանուր մեր մշակութային կյանքի երաժշտական առուրիայի շարունակականության ապահովման եւ զարգացման մեջ։ Այսօր Կամերան Երուսան տանը կհնչեն Տետրյանի, որոնք երբևիցե չեն հնչել եւ ուղղակի կոմպոզիտորի արխիվից դա կարողացանք մենք գտնել եւ թվայնացնել։ Շատ լավ է, որ կատարում են հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները փառատոնի շրջանակում, ես գիտեմ, եւ հեղինակային համերգ կա, եւ ինչն է կարևոր, հուսով եմ, որ շատ կոմպոզիտորներին այս փառատոնը կոգևորի։